Ձեր բեյջերը ցույց կտաք։ Ինչի համար հանգստանում ենք առավոտվանից տեղենք sense կոշիկներս պատասխանելու բանել չունենք։ Վստահված անձինք ենք, ձեր հետ կապված խնդիրներ են առաջացել։ Կապված ոչ մի խնդիր չի առաջացել, մենք էլ ցանկություն չունենք։ Ոտերներս Ձեր ոտքերը չեք նկարում։ եղավ լավ։ Բեյջ ունեք, վստահված անձ եք, ուզում ենք հարցեր տանք, տեսնենք այդ ինչ խնդիր է առաջացել տեղամասում։ Մեր մոտ խնդիր չկա, նորմալ է։ Բա ինչ եք փորձել կարգավորել տեղամասում։ Ոչ մի բան։ Ձեր լիազորություններից Այս անձ։ բան չի եղել, ցույց են այս։ Շարը։ Տիկին Հակոբյան, մենք ահազանգեր ունենք, որ շատ լարված է այս ընտրատեղամասի հարակից տարածքում, նաև ընտրատեղամասում, կասեք ինչ խնդիր է եղել եւ Գրանցամատյանում ինչ է արձանագրվել։ Մինչև այս պահը առավոտից Գրանցամատյանում որևէ արձանագրում չունենք խախտումների մասին։ Լարվածություն որպես այդպիսին 1-2 դրվագ է եղել, ներսում կազմակերպչական, տեխնիկական խնդիրներով պայմանավորված։ Իմ լիազորությունների շրջանակում բնականաբար ես այս պահին որևէ անուն տալ չեմ կարող որևէ քաղաքական ուժի, սակայն ես ինքս ականատես եղա մի իրավիճակի, երբ այս կամ այն կուսակցությունից ներկայացված ներկայացուցիչները փորձում են ինչ-որ նախաձեռնություն վերցնել իրենց ձեռքը եւ տեղում ինչ-որ բաներ կարգավորել, հերթ կարգավորել, քաղաքացիներին ուղղորդել այս կամ այն սեղանի մոտ, բնականաբար այդտեղ ուղղորդում չկա, բայց ինքնին միջամտել է այդ աշխատանքներին արդեն ճիշտ չի եւ իրենց լիազորությունների սահմաններից դուրս է բնականաբար, որովհետեւ իրենք ընդհանրապես ունեն խորհրդակցական ձայնի իրավունք եւ ոչ հերթ կարգավորելն է իրենց ֆունկցիան, ոչ էլ առավել եւս այլ ուղղորդումները։ Ունեցել ենք 1-2 այդպիսի կոնֆլիկտային իրավիճակ, ոստիկանների օգնությամբ հարթվել է բնականաբար, դե ոստիկան եք կանչել։ Ոստիկանները գիտեք, որ տեղամասի ներսում իրավունք չունեն գտնվելու, իրենք իրենց հատկացված վայրում են, ստիպված մի քանի անգամ բերել ենք տեղամասի ներսում, իրենք կարգավորել, հանդարտացրել են process-ը, հետո բացի այդ, ասեմ, ինչն է տեխնիկապես խնդիր, որ 1 դպրոցի տարածք է, 2 տեղամաս միասին է աշխատում եւ բնականաբար իրար այդ աղմուկը խանգարում է, եթե 1-2 ներկայացուցիչ էլ կա, որ որոշում է ինչ-որ ավելի տենց լիդերի դերակատարում ստանձնի, արդեն խաթարվում է ամբողջ ընթացքը։ Դե մասնակցությունն գիտեք, որ շատ է, դրանով պայմանավորված որոշակի կուտակումներ ունեցել ենք, շոկ է դրսում մանավանդ մեծահասակ մարդկանց պահելը մի քիչ անխղճություն է, բայց ներսում էլ հնարավոր չի տեղավորել, օրենքի խախտում է, փորձում ենք ինչ-որ ձևով այս հարցին լուծում տալ, մի քիչ մեր քաղաքացիների դրության մեջ ենք մտնում, շատ ուրախ ենք իհարկե, որ մասնակցության թիվը այսքան բարձր է, շուրջ 900 ընտրող ունենք արդեն այս պահի դրությամբ։ Ոստիկանները միջամտեցին, պատշաճ իրենց դերը կատարեցին, թե չէ։ Այն ինչ տեղի է ունեցել ներսում, այո, միանշանակ կարող եմ ասել, որ առանց իրենց օգնության ուղղակի հնարավոր չէր լինի, ինչպես նաև իրենք օգնում են այդ հերթերը կարգավորել, հսկողության տակ պահել, բայց թե ինչ է կատարվում տեղամասից դուրս, ես դրա պատասխանը չունեմ, չնայած ինքս էլ արդեն ԶԼԲ ներկայացուցիչներից եմ լսում տարբեր ահազանգեր, որ այստեղ ինչ-որ խնդիրներ կան, ոստիկանները մեկնաբանում են, որ այն ինչ կատարվում է դարպասից դուրս, իրենց լիազորություններից դուրս է, ուստի դրանից ավել բան երևի թե չեմ կարող ասել։